որտեղ քիչ հետո եղած ձայնը շատ ավելի լինելու եւ արդեն ունենալու է լիակատար այլ որակ։ Այն որակը, ինչ է հատուկ Ալեքսանդր Սպենզերյանի անվան երաժշտական մասնագիտական դպրոցի սաների կատարումներին։ Սա կարելի է որակել մեկ բառով՝ դեպի պրոֆեսիոնալիզմը մեծ քայլերով ընթացք։ Այս ընթացքում այս ընթացքը ապահովելու ճանապարհին մեծ առաջադիմություն է ցուցաբերել ևս մի երաժիշտ՝ Գրետա Վարդանյանը։ Դերևս 13-ամյա Գրետան արդեն հաջողություններ է արձանագրել և հենց այդ հաջողությունները դարձել են առիթ, որպեսզի Ալեքսանդր Սպենզերյանի անվան երաժշտական մասնագիտական դպրոցի գործունեության 90-ամյակին նվիրված համերգաշարում նրա համար մեր համերգը լինի երրորդ, իսկ համերգաշարը, ինչպես գիտեք, կոչվում է Վարպետ Փոքրիկը։ Առաջին կատարումը կտրենք Կոմիտասյան երգերի շարքը։ Եվ այս կատարումը կներկայացնի Գրետան, այդեմ կարող ես տեղավորվել, սիրելի Գրետան։ Այս դեպքում
Դեպի երաշխությունը նրանց ճանապարհը կզարմանակ, բայց նաև կիլոմետրերով է հաշվում։ Նրանց մեկ պարապմունքի մասնակցությունը իրենցից պահանջում է ամեն օր կտրել 50 կիլոմետր ճանապարհ մի ուղղությամբ, եթե հաշվենք նաև հետդարձը, ապա օրեկան 100 կիլոմետր, և միայն ճանապարհի վրա նրանք ծախսում են 2 ժամից ավելին, յուրաքանչյուր դասին մասնակցության համար։ Իսկ թե որքան ուժ է պետք, և ոչ միայն իրենց, այլև ընտանիքի, այս մասին կխոսենք հետո։ Կոմիտաս, քելե-քելե, Կարեն և Գրետա Վարդանյան։ Կարողանում եմ մտքերը շարադրել, իր զգացումներին տեքստի տեսք տալ,
ապա նաև մտադիր է գուց է հետագայում ընտրել լրագրողի մասնագիտությունը, բայց մինչ այդ նա որոշումը դեռևս կայան է կանոնավոր իրավունքով անունով եւ լսենք նրան արդեն կատարումը հաջորդ մեր շատ սիրելի Աղավնի Հովանիսյանի նվագակցությամբ կլսենք Մնե Սամվելյանի կոնցերտ համար մեկ. Thank you.
պրոֆեսոր Զորինա Հովանեսյանի դասարան։ Եվ երբ եկավ այստեղ մրցաշարից Երևան, մեծ վաստակներ ուներ, թե արդյոք կարողանալու է հաղթահարել վարպետության այն մակարդակը, որ արդեն ցուցաբերում են Տիկին Հովանեսյանի սաները։ Եվ ընդամենը 4 ամիս անց, այստեղ ես պիտի մի քանի տող ընթերցեմ։ Ընդամենը 4 ամիս անց Գրետան մասնակցում է Ռուսաստանի Կրասնոյարսկ քաղաքում անցկացվող օնլայն մրցույթին և արժանանում Grand Prix-ի։ Դրանից ևս 4 ամիս անց, այսինքն Սպենսերանի դպրոց ոտք դնելուց 8 ամիս անց, մասնակցում է Art Music միջազգային 9-րդ մրցույթին, որտեղ 60 բալային համակարգի, այսինքն առավելագույն